Պարզ շարադրանքից ակնհայտ է, որ անձի հրապարակային երկրում ներգրավված տեղեկությունները որպես զրպարտություն որակելու դեպքում միակ պաշտպանության միջոցը, որը կիրառելի է երկրում ունեցած անձի նկատմամբ, փոխհատուցում վճարել պահանջելու միջոցը։ Ինչ վերաբերում է YouTube-ում համացանցային կայքի մասնավոր անձի կողմից վիճարկվող ելույթի արված տեսագրությունը ZTR-ում, ապա հարկի են համարում հայտնի հետևյալը. YouTube-ը չի հանդիսանում զանգվածային լրատվամիջոց, այն չի տարածվում լրատվական գործունեության իրականացման անձի կողմից։ YouTube-ը հանդիսանում է համացանցային սոցիալական ցանց, որում կարող է տեսագրություններ ներդնել ցանկացած անձ, այսպես զանգվածային լրատվության մասին հայտարարությունը 3-րդ հոդվածի անձը լրատվությունն իրականացվում է զանգվածային լրատվության միջոցի տրամադրման տարածմանը։ Զանգվածային լրատվության միջոցը լրատվություն իրականացնելու միջոց է, որը բաժանորդագրությամբ կամ առանց դրա վճարովի կամ անվճարովի տարածվում է։ Մշտական անվանում, հերթական համար և ամսաթիվ ունեցող պարբերական թողարկումներով նյութական կրիչի վրա, որոնց միևնույն բովանդակությամբ օրինակների քանակը պակաս չէ հարիվից։ Հեռուստարադիո հաղորդման հանրային հեռուստահաղորդակցության ցանցով որպես որոշակի հասցե ունեցող անսահմանափակ թվով անձանց համար հասանելի և լրատվություն ներառող տեղեկատվական պաշար, անկախ թարմացման պարբերականությունից, պահման ժամկետի տեղողությունից և այլ չափանիշներից։ Լրատվական գործունեություն իրականացնողը իրավաբանական կամ ֆիզիկական անձ է, այդ թվում անհատ ձեռնարկատեր, որն իր անունից տարածում է լրատվության միջոց։ Ներսիսյանը չի հանդիսանում լրատվական գործունեություն իրականացնող անձ, Երեն Երսեմ կոմից չի տարածվել և YouTube-ում համացանցային կայքով չի տարածվել վիճարկվող ելույթի տեսագրությունը։ YouTube-ում համացանցային կայքում ZTR-ով ելույթերը չեն տարածվում YouTube-ում համացանցային կայքի իրավապահ կոմից և անունից, դրանք կրում են անհատական ելույթ, ներդրվում են առանց իրավապահ թույլտվության մասնավոր անձանց կոմից։ Հետևաբար YouTube-ում համացանցային կայքի իրավատերը նույնպես չի հանդիսանում լրատվական գործունեություն իրականացնող անձ։ Համացանցի և զանգվածային լրատվության միջոցի հստակ տարբերակում է կատարվել նաև վճարապետ դատարանի Տաթուլ Մանասելյանն ընդդեմ Սկիզբ Մեյզե Կենտրոն ՍՊ-ի քաղաքացիական գործում կայացված նախարարության որոշմամբ, այսպես վճարապետ դատարանն ուղեկցում է, որ հրապարակային արտահայտությունը կամ հրապարակային ներկայացումը կարող է դրսևորվել տպագրության միջոցով, ռադիոյի կամ հեռուստատեսության միջոցով, հեռարձակմամբ, զանգվածային լրատվության միջոցներով տարածմամբ, համացանցի միջոցով տարածմամբ, ինչպես նաև հեռահաղորդակցության այլ միջոցների օգտագործմամբ, հրապարակային ելույթներով կամ որևէ այլ կերպ, թեկուզ 1/3 անձի կողմից դրանց հաղորդակից դարձնելը։ Եթե զրպարտություն տեղի գտել լրատվական գործունեության իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, արտահայտությունից բխում է, որ վիճարկվող տեղեկությունները պետք է տեղի գտնել լրատվական գործունեության իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, ինչ դեռ տվյալ դեպքում տեսագրությունը տարածվել է մասնավոր անձի կողմից համացանցային կայքի միջոցով։ Մենք համաձայն չենք պատասխանող կողմի քաղաքացիական ուղեկցույցի 1857-ի հոդվածի մեկնաբանումների հետ, նա մարահանց, որ նախ զանգվածային լրատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ մասի առաջին կետում նշված է հերքում իրականացվում է լրատվության նույն միջոցում, իսկ եթե դա հնարավոր չէ, ապա հերքում պահանջողի համար ընդունելի այլ եղանակով, այսինքն ինոգորմանի կամպնի ընկերության համար ընդունելի այլ եղանակով։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը ՍԴՕ 997 որոշումում մասնավորապես նշել է, որ քաղաքացիական օրենսգրքի 1087 հոդվածի 3-րդ մասից հետևում է, որ զրպարտություն անձի վերաբերյալ այնպիսի փաստացի տվյալներ հրապարակային ներկայացնելն է, որոնք չեն համապատասխանում իրականությանը և արատավորում են նրա պատիվ, արժանապատվությունը կամ գործարարի համբավը, այս ձևակերպումից բխում է, որ զրպարտությանը բնորոշ հատկանիշներն են, թվարկող հատկանիշների մեջ
եկետով նշվում է, որ դրանք չեն վերաբերում միայն լրատվամիջոցներով ներկայացված փաստացի տվյալներին։ Հիմա անդրադառնանք այն հանգամանքին, թե արդյոք YouTube սոցիալական ցանցը ամեն դեպքում իր բովանդակության հանդիսանում է լրատվական միջոց, թե չէ։ Նորից անդրադառնում ենք Հայաստանի Հանրապետության զանգվածային լրատվության մասին օրենքին 3-րդ հոդվածին, որտեղ մասնավորապես նշված է։ Եվ այս հոդվածի բովանդակությունը նաև վկայակոչվեց պատասխանող կողմից, և ուղղակի շեշտադրումները ճիշտ ճարվեցին։ Ստորել բերված հասկացությունները սույն օրենքում օգտագործվում են հետևյալ նշանակության ընթերցումը։ Զանգվածային լրատվություն, այսուհետ լրատվություն, անսահմանափակ թվով անձանց համար հասանելի տեղեկատվության տարածում, որի հիմնական նպատակն է ապահովել մարդու սահմանադրական իրավունքը, ազատորեն անկախ պետական սահմաններից փնտրելու, ստանալու և տարածելու տեղեկություններ և գաղափարներ։ Զանգվածային լրատվության միջոց, այսուհետ լրատվության միջոց, լրատվություն իրականացնելու միջոց, որ վարյանորդագրությամբ կամ առանց դրա վճարի կամ վճարի հիմունքներով տարածվում է, թվարկվում են տեսակները, և մասնավորապես տեսակների մեջ նշվում է հանրային հեռահաղորդակցության ցանցով, ցանցային լրատվության միջոց, որը այս դեպքում հանդիսանում է ինտերնետը և նրա մասնավոր դեպքում YouTube-ով, YouTube սոցիալական ցանցը, որպես որոշակի հասցե ունեցող, դա ունի հասցե, մենք ունենք link-ում։ Անսահմանափակ թվով անձանց համար հասանելի, YouTube-ը անսահմանափակ թվով անձանց համար հասանելի և լրատվություն ներառող տեղեկատվական պաշար է։ Տվյալ դեպքում տվյալ հղումով, որը ներկայացվել է դատարանին, պարունակվում է լրատվություն ներառող տեղեկատվական պաշար Երիան Ներսիսյանի գլենդելում արված հայտարարության և նրա բովանդակության վերաբերյալ, անկախ թարմացման պարբերականությունից, պահման ժամանակի տևողությունից և այլ չափանիշներից։ Այսինքն սա հանդիսանում է լրատվական միջոց։ Սույն գործով փաստական հանգամանքները և հենց պատասխանողի որոշումը արդեն իսկ ցույց են տալիս, որ Երիան Ներսիսյանը պատշաճ հետամուտք չի եղել փաստացի տվյալների պարզմանը, նրա վկայակոչած լրատվական միջոցի առաջին ԵՄ-ի հրապարակումում առկա չէ որևէ փաստ բանվորի նկատմամբ էլեկտրաշոկի կիրառության և 24 ժամ աշխատացնելու վերաբերյալ։ Առաջին ԵՄ-ում գրված է պահակային ծառայության համար և զինված անձանցից պաշտպանվելու համար էլեկտրաշոկ գնելու ընկերության նախկին տնօրեն Ռոբերտ Վալիտայի մտադրության մասին և որ աշխատանքից վերջինս դեռևս 11 թվականի հունվարին հեռացվել է։ Իսկ թեև առաջին ԵՄ-ում նշվել է, որ էլեկտրաշոկեր ձեռք բերվել են, դա ամեն դեպքում չի համապատասխանում իրականությանը։ Իսկ ինչ վերաբերում է պատասխանողի այն պնդմանը, որ ընկերությունը առաջին ԵՄ-ում հրապարակման ժամանակ հետքման ժամանակ չի ներկայացրել, դա չի նշանակում, որ սխալ փաստացի տվյալը դարձել է ճիշտ փաստացի տվյալ, և սա միևնույն ժամանակ չի զրկում ընկերությանը փաստացի տվյալի հավաստիության վերաբերյալ վիճակում իրականացնելու գործում, իսկ փաստացի տվյալի իսկության ապացուցման բերը կրում է պատասխանողը՝ Երիան Ներսիսյանը։ Հենց հայցվոր ինքնիտի խորշման մեջ նշել է և սահմանազրոտել է լրատվամիջոց և լրատվամիջոց չհանդիսացող անձ հասկացությունները։ Միայն ցանկանում ենք հստակեցնել, որ իրավական ակտերի մասին օրենքի 45-րդ հոդվածի 10-րդ կետը հստակ սահմանում է, մենք այն պայմանների թվարկման ժամանակ, երբ բոլոր թվարկված պայմանների առկայությունը պարտադիր է, չի կարող կիրառվել կամ շաղկապակ։ Այս դեպքում պետք է կիրառվեն և կամ ու շաղկապները։ Այն պայմանների թվարկման ժամանակ, երբ բոլոր թվարկված պայմաններից բավական է միայն մեկի առկայությունը, չի կարող կիրառվել և կամ ու շաղկապակ։ Կամ դրանք չեն կարող բաժանվել ստորակետով, կամ կետարդական այլ նշանով, այս դեպքում պետք է կիրառվի կամ շաղկապակ։ Հիմա ուրեմն կնշեմ, որ չափանիշն չի համապատասխանում։ Հիմա տեսեք, զանգվածային լրատվության մասին օրենքի 3-րդ հոդվածը հստակ սահմանում է, ասում է, զանգվածային լրատվության միջոցը լրատվություն իրականացնելու միջոց է, որը բաժանորդագրությամբ կամ առանց դրա վճարովի կամ անվճար հիմունքներով տարածվում է, բուտ, սկսում է թվարկումը, մշտական անվանում, հերթական համար, և ամսաթիվ ունեցող պարբերական թողարկումներով նյութական կրիչի վրա, որոնց միևնույն բովանդակության օրինակների քանակը պակաս չէ 100-ից, ստորակետ, հեռուստա ռադիո հաղորդման, ստորակետ, հանրային հեռուստա հաղորդակցության ցանցով, որպես որոշակի հասցե ունեցող, անսահմանափակ թվող անձանց համար հասանելի և լրատվություն ներառող տեղեկատվական պաշար, անկախ
թարմացման պարբերականությունից, պահպանման ժամկետի տևողությունից և այլ չափանիշներից։ Նշանակում է, որ միայն այս երեք պայմանների միաժամանակյա առկայությունը կարող է որակել լրատվական միջոց հասկացության, ինչ-որ մի անձի, իրավաբանական անձի։ Հիմա Եղիան Ներսյանը այդպիսին չի հանդիսանում, նա չի հանդիսանում, ոչ էլ YouTube-ում ինտերնետային ցանցը կամ կայքը, ուր մասնակիցներն ցանցը դա, չի համապատասխանում այս որակմանը։ Բացի այդ, Զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի 8-րդ հոդվածի առաջին մասը հստակ սահմանում է, ասում է, անձն իրավունք ունի լրատվական գործունեություն իրականացնողից պահանջել և թվարկում է բոլոր այն պահանջները, որոնք հնարավոր է լրատվական միջոցին ներկայացնել։ Զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքը առհասարակ հիմնված է միայն այդ հասկացության վրա և կարգավորում է միայն զանգվածային լրատվական միջոց հասկացությանը վերաբերող դաշտը։ Եվ որևէ կերպ, նույնիսկ շատ ցանկանալու պարագայում չի կարելի այն տարածել ֆիզիկական անձանց վրա։ Եվ YouTube-ի վրա, YouTube.com կայքի վրա։ Հիմա այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում գործող իրավական ակտերի կարգավորման արդյունքում առկա է իրավիճակ, որ ֆիզիկական անձանցից կարելի է պահանջել միայն փոխհատուցում։ Ուրիշ ոչինչ, ուրիշ ոչ մի պահանջ ֆիզիկական անձի հնարավոր չի ներկայացնի։ Եվ դանդաղ ղեկավարելով քաղաքացիական դատավարության օրենսգրքի 44 հոդվածով և 144 հոդվածով որոշեց նշված անձանց, ուրեմն ծուն գործող դատականությամբ ուրեմն հարցականներ, չէ՞ դրանից ստանալու։ Նա պայմաններում ես ծուն քաղաքացիական գործը անալում եմ նախապատրաստված դատականության, և գործի դատականության օրը և ժամը նշանակվում է օգոստոսի 1-ին ժամ 14:30-ին։